Իրավական շաբաթ։ Պետական կառույցների կողմից ավիատոմսերի ձեռքբերման վերաբերյալ կառավարությունը նոր կարգավորումներ է սահմանել։ Խնդիրը բարձրացվում էր տարիներ շարունակ։ Պետական գնումների ոլորտն առավել թափանցիկ և հաշվետու դարձնելու համար նոր փոփոխություններ են կատարվել։ Ավելի քան 1 տարի շարունակ իրավաբանների հայկական ասոցիացիայի կողմից գործարկվող իրավաբաններ լրատվական կայքը հետևողականորեն բարձրաձայնում է պետական կառույցների կողմից ավիատոմսերի ձեռքբերման վերաբերյալ իրավական կարգավորումների բացակայության խնդրի մասին։ Սրա հետևանքով պետական բյուջեի միջոցներով գնվում են թանկարժեք ավիատոմսեր, որոշ կառույցներ աշխատում են բացառապես իրենց նախընտրած ավիագործակալների հետ։ Կառավարությունը, սակայն, նախաձեռնել է ոլորտի կարգավորումը։ Մանրամասներ Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Ներկայումս պետական մարմինները ավիատոմսեր կարող են գնել ինչպես անմիջապես ավիափոխադրողների կայքից, այնպես էլ ավիագործակալություններից, սակայն փորձը ցույց է տալիս, որ նախընտրությունը կանգ է առնում ավիագործակալների վրա։ Թե ինչու, ԵԿԵՆԿ ընկերության գործադիր տնօրեն Արթուր Թունյանը պատասխանում է. «Պատճառները տարբեր կարող են լինել»։ Միևնույն ժամանակ նաև նշում. Այդ գործընթացը մեր կարծիքով ոչ միշտ թափանցիկ։ Կան բազմաթիվ նաև կոռուպցիոն սկեմաներ, որոնք որ տվյալ ոլորտի մասնագետները շատ լավ գիտեն և ծանոթ են, ինչպես է դա կատարվում։ Մեկ այլ խնդիր, որ ավիատոմսերը գնելուց չկա մեկ միասնական հաշվառում համակարգ կամ կենտրոնացված արդյունքների ամփոփում, ինչը ստացվում, որ ցանկացած պետական մարմին կամ կազմակերպություն, որը պետական գնումների շրջանակում գործում է, կարող է ցանկացած անձից գնել ավիատոմս։ Իրավաբաննետը պարբերաբար անդրադարձել է մասնավորապես այն խնդրին, որ անհիմն կերպով գնվում են թանկարժեք ավիատոմսեր կամ կոնկրետ պետական մարմինը նախընտրում է ավիատոմսեր գնել կոնկրետ գործակալությունից։ Այժմ, սակայն, կառավարությունը փորձում է կարգավորել դաշտը։ Ինչպես գիտեք, հունիսի 2-ին կառավարությունը որոշում կայացրեց ավիատոմսերի գնումների ոլորտում որոշակի փոփոխություններ կատարել նախկինում արդեն իսկ գոյություն ունեցող կառավարության որոշման մեջ, եւ այդ որոշմամբ նոր պիլոտային ծրագիր մեկնարկեց, որի համաձայն արդեն ավիատոմսերի գնումները պետք է կատարվեն համապատասխան կայքի govtravel.am-ի միջոցով, եւ նաեւ սահմանվեց եւ փոփոխություններ կատարվեց այն հին որոշման մեջ, որ արդեն այդ նոր փոփոխություններով հնարավորություն կընձեռվի միայն ձեռբերել էկոնոմ դասի, այլ ոչ թե բիզնես դասի ավիատոմսեր կոնկրետ տվյալ ոլորտում, երբ որ գնումներ են կատարվում բիզնես ոլորտին, երբեմն անիմաստ են, քանի որ նույն այդ գումարներով կարելի ավելի նպատակային ծախսեր կատարել։ Մեր կազմակերպությունը բազմիցս անդրադարձել է այդ խնդրին եւ նշել է, որ պետք է դրան հստակ կարգավորումներ տալ։ Այդ խնդրին մենք անդրադարձել ենք եւ լուսաբանել ենք հատկապես իրավաբան նետի շրջանակներում, եւ կարծում ենք, որ այդ խնդիրը պետք է հապշտապ իր լուծումը ստանա, որի միջոցով արդեն պետական բյուջեում բավականին մեծ խնայողություններ կկատարվեն, եւ որի միջոցով մեր տնտեսությունը փոքր ինչ առաջընթաց կարող է արձանագրել։ Govtravel.am կայքից գնվելու են բացառապես էկոնոմ կարգի տոմսեր։ Սահմանված ուղենիշերի համաձայն կընկնվեն այն ավիատոմսերը, որոնք կանաչ պիտակ կունենան, այսինքն կլինեն ամենաէժանը, իսկ կարմիր պիտակով տոմսերը համարվում են գնման քաղաքականությունից շեղվող և թանկ։ Եթե դուք ընտրում եք կանաչ այս պիտակով ցանկացած ավիատոմս և քայլեր կատարում եք, զուգարկում եք հաստատման ձեր աշխատանքը, որը բացատրություն տալու կարիք չկա։ Ենթադրենք, ես սա չեմ ընտրում, այլ որոշում եմ ընտրել թանկ տոմս, որը որ քաղաքականությունից դուրս է։ Եթե սա եմ գնում, համակարգին հարցնում է ինչ պատճառաբանություն։ Ես պետք է ընտրեմ ինչ-որ պատճառաբանություն, որը որ կանոններ ենք պայմանական ֆիքսել, հա՞, ուղիղ չվերթի կանոն, առավելագույն կանգ առնելու կանոն եւ այլն, ինչ-որ կառավարությունը կսանում։ Ես առնվազն ստեղ պետք է բացատրությունը գրեմ, հիմնավորում գրեմ, նոր շարունակեմ հաստատման ուղարկելու գործընթացը։ Սա ամրագրվում է։ Իդեպ, պետական յուրաքանչյուր ծառայող կարող է ինքնուրույն մտնել համակարգ և գնում կատարել, սակայն այն պետք է հաստատվի կառույցի ղեկավարի կողմից։ Արթուր Թունյանը նշում է, որ govtravel.am կայքը միացված է ավիատոմսերի միջազգային շուկային և տոմսերը գնվում են առանց միջնորդի։ Իսկ այն հարցին, թե արդյոք այս նոր համակարգը կբացառի ռիսկերը, պատասխանում է. Հաշվի առնելով, ասենց ասեմ, այն որոշակի դիմադրությունները, որ ականատես ենք լինում, կարծում եմ այն։
Նշենք նաև, որ նոր համակարգով ավիատոմսեր ձեռք են բերելու կառավարության աշխատակազմը, արդարադատության, ֆինանսների, էներգետիկայի և բնական պաշարների, միջազգային ինտեգրման և բարեփոխումների նախարարությունները։ Մենք հուսով ենք, որ տվյալ պիլոտային ծրագիրը իր հաջողությունները կունենա և այդ պիլոտային ծրագրով ոչ միայն կառավարության աշխատակազմը, Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարարությունը և մյուս նախարարությունները որպես պիլոտային ծրագիր կօգտվեն, այլ նաև դա կծրացվի նաև մյուս նախարարությունների վրա, ինչպես նաև կկարգավորվեն հետագայում հատուկ չվերթները, որոնք նույնպես շատ մեծ գումարներ են տանում պետական բյուջեից և այդ ոլորտը ևս կարգավորելով մենք մեծ հաջողություններ կգրանցենք։ Հունիսի 1-ից պետական կարիքների համար ձեռք բերվող ապրանքների և ծառայությունների ձեռքբերման ողջ գործընթացը իրականացվում է էլեկտրոնային տարբերակով։ Եվ գործակների վերաբերյալ համապարփակ տեղեկատվությունը հասանելի է գնումների աջակցման կենտրոնի Կայքում։ Այս փոփոխությունը միտված է պետական գնումների ոլորտում թափանցիկության և հաշվետվողականության բարձրացմանը։ Մանրամասներ Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Թափանցիկություն և հաշվետվողականություն կոռուպցիայի դեմ պայքարի ահա այս երկու կարևորագույն բաղադրիչներն ապահովելու նպատակով պետական կարիքների համար կատարվող բոլոր գնումները կիրականացվեն էլեկտրոնային տարբերակով։ 2016 թվականի մայիսի 1-ից էլեկտրոնային դարձվեց նաև և պետական և քաղաքային համայնքների կարիքների համար հրատապության հիմքով պայմանավորված մեկ անձից գնումները ևս։ Այսինքն ներկա պահին կարանք արձանագրենք, որ ըստ էության բոլոր գնման գործընթացները, որոնք որ իրանց մեջ կարան պարունակ են մրցակցության հնարավոր պարեր, դրանք սա իրականացվում են էլեկտրոնային գնումների համակարգի միջոցով։ Մինչ վերջերս էլ էլեկտրոնային տարբերակով կատարվում էր գնման միայն առաջին փուլը, հայտարարությունն ու մասնակիցների հայտերի ընդունումը։ Այժմ էլեկտրոնային տարբերակով կկատարվի նաև վճարումների, պայմանագրի կնքման և հաշվետվությունների ներկայացման փուլերը։ Ի դեպ հասանելի են լինելու գնման ողջ գործընթացին վերաբերող բոլոր փաստաթղթերը։ Հիմա մենք ավելի ընդլայնեցինք շրջանակը։ Դրանով պայմանավորված բնականաբար բարձրացավ նաև թափանցիկության ու հրապարականության աշխարհի համակարգի։ Մասնավորապես շնորհանդեսի ընթացքում, որ ֆինանսների նախարարությունը կազմակերպվեց, մենք ցուցադրեցինք մանրամասը ինչ տեղեկատվություն է, որ այդ գնումների հաշվետվողականության մոդուլում պետք է հրապարակվի, և այդ բարձր հրապարականության աշխարհը հնարավորություն է տալիս բոլոր շահագրգիռ անձանց ստանալ ամբողջական և լիարժեք տեղեկատվություն իրականացված գնման գործընթացների մասին։ Հայաստանի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հակակոռուպցիոն կոալիցիան դեռևս ամիսներ առաջ բարձրաձայնում էր պետական գնումների ոլորտում արկախնդիրների մասին։ Առաջարկություն էր ներկայացվել ոլորտում կոռուպցիոն ռիսկերը նվազեցնելու համար պետական կարիքների համար ձեռք բերվող ապրանքների ու ծառայությունների գործընթացը առավելապես թափանցիկ դարձնելու ուղղությամբ քայլեր ձեռնարկել։ Մայիսի 28-ին Աղվերանում կայացավ համապատասխան համաժողով իրավաբանների հայկական ասոցիացիայի նախաձեռնությամբ, որին մասնակցում էին ֆինանսների նախարարության, պետական եկամուտների կոմիտեի, այլ պատկան պետական մարմինների ներկայացներ։ Այդ ուրեմն միջոցառումը նվիրված էր բիզնես ոլորտում խնդիրների, կոռուպցիոն ռիսկերի քննարկմանը, և այդտեղ իրավաբանների հայկական ասոցիացիայի և մասնակիցների կողմից բարձրացվեցին մի շարք հարցեր, փաստաթղթերի, հատկապես հաշիվ ապրանքագրերի տրամադրման հետ կապված, պայմանագրերի կնքման, գնումների գործընթացի կազմակերպման, և ուրախալին այն է, որ պատկան պետական մարմինները բավականին դրականորեն արձագանքեցին, ուրեմն հա այդ առաջարկներին, հնչած կարծիքներին, և համապատասխան ընթացք տրվեց այդ ամենին։ Փորձագետի խոսքով համակարգի հաշվետվողականության և թափանցիկության շնորհիվ նախևառաջ կնվազեն ոլորտում կոռուպցիոն ռիսկերը, կամրապնդվի համակարգի հանդեպ քաղաքացիների վստահությունը։ Եթե այս համակարգը ներդրվի և գործի, ապա ինքը բարձրացնի կապահովի համակարգի հաշվետվողականությունը, թափանցիկությունը, կլուծվեն մի շարք կազմակերպչական բնույթի հերթին, զգալիորեն կնվազեն, կանխարգելվեն կոռուպցիոն ռիսկերը, ատկատների այս տխրահռչակ ինստիտուտին վերջ կդրվի, հույսով ենք, և ուրեմն ամեն ծախսվող լուման դրամը ինքը ոնց որ նպատակին կծառայի, հասցեական կգործի այդ համակարգը, և արդյունքում կբարձրանա տնտեսվարողների վստահությունը,
պետության նկատմամբ գնումների գործընթացի վերաբերյալ եւ ավելի մրցունակ կդառնա շուկան, ինչը չի կարող նաեւ ուրեմն խթանել բիզնեսի զարգացմանը եւ բնականաբար ապրանքների որակը կբարձրանա եւ ընդհանրապես ավելի բարենպաստ բիզնես միջավայր կստեղծվի մեր երկրում։ Սերգեյ Շանազարյանը նշում է նաև, որ այս համակարգի դեպքում բարձրացվում է նաև տվյալ կառույցի ղեկավարի կողմից գործընթացի հանդեպ վերահսկողության մակարդակը։ Կարևոր էլեմենտ այստեղ այն, որ եթե որևէ կառուցվածքային միավոր մոդուլում սահմանված ժամկետները խախտել, այսինքն չի պահպանել, ապա համակարգը իրան թույլ չի տալիս դեպի էլեկտրոնային մրցույթների այս մոդուլ գնալ ու սկսել պրոցեսը։ Դա հնարավոր է անել միայն պատվիրատուի ղեկավարի համապատասխան թույլտվությամբ, այսինքն պետք է ստանալ պատվիրատուի ղեկավարի թույլտվությունը, նոր այդ ժամկետների փոփոխությունը իրականացնել, հետո գնալ առաջ, այսինքն կառուցվածքային միավորման ղեկավարը ինքը ինքնուրույն չի կարա փոխի այդ ժամկետները, դա կարող է իրականացնել բացառապես պատվիրատուի ղեկավարի թույլտվությամբ, իսկ դա ինքներդ եք հասկանում, որ բերում է կառավարելիության աշխարհի կտրուկ բարձրացման։ Ահա այն ճանաչած իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։